Ես միշտ լսեցի, դուք ասեցի, ոչ թե դու, պարոն Ոստիկան, ասիք ես դա ես չի օգտագործել։ Մի հոգեբանական ճնշում գործադրեք, պետական մարմինները ես երեխաներին դուրս են շպրտելու, ոչ որ իմ մայրն է գործակատարել պետական մարմինների հետ։ Եկուցե հիմա կանգնել են ես դեմ բոլորս, ասում դու ինձ ծնող ես, դուրս ես ինձ շպրտել, անուն ինչի, անուն ինչի, իսկ դուք այսօր ոստիկանները պետք է պաշտպանեք քաղաքացու յուրաքանչյուր իրավունքը, քաղաքացին գալիս ասում է հարգելի ոստիկան, հարգելի դատախազ, գողություն է կատարվում կադաստրում, դուք ասում եք գնացեք, ինձ չի վերաբերվում, իսկ այսօր ես եկել եմ, ես բոլորով դուք ինչա կարծում եք ինչ որ մի բանից ոստիկանը, ոստիկանը, դու, եթե դուք եք ասում, ես եկել եմ ձեր օգնությունն եմ խնդրում, հարգելի ոստիկանները, մեր օգնությունն եք խնդրում, հիմա մենք մեր օգնությունը մենք առաջարկում ենք, արեք, եթե դեք դրական պատասխանը չեք ստանա, ես երեխեքին երեխաները ստեղ չի գալի, երեխեքին իմ երեխաների իրավունքն եմ ես եկել պաշտպանել, երեխեքին մի օգտակար, ես իմ երեխաներին հոգեբանական ճնշում մի գործադրեք, ես իմ երեխաներին ողորմության չեմ բերել, ողորմություն հավաքել, ես եկել եմ իմ երեխաների ծնողն եմ, պաշտպանեմ իմ երեխաների իրավունքը, ակելի քաղաքացի, հիմա ասում ենք ձեզ ընդունում են, ես երեք անգամ իմ կին անձնապետությանա, հիմա ձեզ ընդունում են ներսում, խնդրում եմ համ գնացեք, եթե ձեզ դրական պատասխան չեն տա, ես միշտ ես շնորհակալ եմ իմ նախագահի աշխատակազմից, իմ նախագահի աշխատակազմը երբեք արհամարական ձև չի բռնել, դա չի կարելի, ես էլ եմ անչափահաս, ես չեմ օգտագործում, ես չեմ, դուք մի վիրավորեք, ես չեմ վիրավորեք, դուք մի վիրավորեք, դուք վիրավորեք, ես պայքարում եմ իմ երեխաների ապագայի համար, մենք դժգոհ ենք մի բանից, որ մեր ակնհայտ փաստաթղթերը, որը որ գողացվել է կադաստրից եւ դատախազությունը, ոստիկանությունը չի անդրադառնում այդ կարևոր մասնի հանգամանքներին, որից որ կբացահայտվի բոլոր կեղծարարների, այսինքն ով կտակար կեղծ է, ով իր պաշտոնական դիրքն է չարաշա է, ով հիմա ընթացք է տալիս նախկին կեղծարարների, այդ ամեն ինչը կբացահայտվի, իսկ հիմա ոստիկանությունը չի ցանկանում անդրադառնա, թե ուր են գողացված փաստաթղթերը, նախագահի վերահսկողական ծառայությունը միջամտեց այն փաստի շուրջ, որը որ ես նորից հայտարարություն էի տվել, որ կա ակնհայտ քրեական գործ, իմ քույրը կեղծել է, փաստաթղթերը կեղծել, դատախազ Արմեն Գաբրելյանը, քնիչ Ղազար Գևորգյանը եւ այլ պատկան մարմիններ ակնհայտ հերքեցին հանցագործության մասին փաստը, իսկ նախագահի վերահսկողական ծառայության աշխատողներին, որ ես ներկայացրեցի իրավաբանական փաստաբանական իրավունքով ցույց տվեցի, նրանք համապատասխան մարմիններին գրություններ, ինչեր ուղարկեցին եւ ակնհայտ տեսան այդ հանցանքը, նախագահի հանդիպումը միայն այն կփոխի, որ մենք
որպես քաղաքացիներս նախագահին, մեր առաջի դեմքին ասում ենք, հարգելի իմ նախագահ, ես գիշ չեմ, ինձ ինչի են գժի տեղ դրել, իրանք իրանց ուզած ձևակերպումներն են տալիս, ինչ ա նշանակում դա, հանցանք թաքցնելը միան նշանակ։ Ես այն դեպքում կավարտեմ, որ մինչև ես չտենամ դրական պատասխանին փաստաթղթերը, ես չտեսնեմ, որ կան արկա են, անիմաստ է այս ամեն ինչը։ Գնամ, գամ, ես ինչքան հավատամ իմ նախագահի աշխատակազմի, ես էլի եմ հավատում իրանց, բայց ես գնում եմ Էշմիածին, ասում եմ, ինձ ուրիշ բան են ասում, իսկ իմ նախագահի աշխատակազմը ասում, հա, ասում են, թող պատասխան տան, ուր են փաստաթղթերը, գնում եմ ընդ, ասում են, չգիտենք մենք, հա, որ դուք չգիտեք, ոստիկանն է, որ պետք է պաշտպանի քաղաքացու իրավունքը, ասում եմ, հարգելի ոստիկան, պաշտպանի իմ իրավունքը, ասում եմ, ինձ ինչ, ես էլ տենց եմ պատասխանում, ոստիկան ասում է, ինձ ինչ, բա որ քեզ ոչինչ, ես ինչ ա, թուր ու թվան կառնեմ, մտնեմ պետական մարմիններ, գակին վրա քրեական գործ հարուցեք, արդեն ինչքան վաղտա, Էշմիածնի մարզը գիտի, որ նախագահն ա վերահսկողություն սահմանում ես հարցի շուրջ, չի ընդունում իմ հայտարարությունը, հեսա, հիմա ես վստահ եմ, կզանգեն, ասեն, հարգելի Սարի, մենք քո բանը ընդունում ենք, մենք քո հայտարարությունը ընդունում ենք, պատմի ինչ է եղել, իսկ քննության ժամանակ այնքան խոսում, ես շեղվում եմ, շեղում ա, ակնհայտ խոսում ա, շեղում ա, այն կոպիտ ասած հավայի հարց է, ոչ գործի բացահայտման համար, իսկ ես ճիշտ հարցադրումներ եմ կատարել, որ խնդրում եմ հարգելի ոստիկաններ, մի ձգձգեք, ես ճիլը մի ձգձգեք, մեկա ես ձեզ չեմ թողի, ես օրենքը գիտեմ։